Փառք մեզ Տեր Հիսուս Քրիստոսին, սիրելի ասու ժողովուրդ։ Ողջունում եմ ձեզ բոլորիդ եւ նաեւ մեր համացանցով հետեւողներին։ Ողջունեմ փոխանցում ձեզ մեր ղրիմի կյանքի խոսքը եկեղեցուց, սիրելիներս։ Հ Alleluia։ Փառք Հիսուսին։ Գիտեք, Տիրոջ խոսքը տարածվում է ամենուրեք։ Մենքանում ենք այն, ինչ համար որ Տերը կանչել ամes, գնացեք ու ամբողջ աշխարհը ավետարանը տարածեցեք։ Ամեն։ Փառք Հիսուսին, օգտվելով արտից կուզեմ ասեմ, որ ծիրոջ կամքով հունվարի 29-ին մենք կսկսենք հայկական ծառայություն նաև Սևաստոպել քաղաքում։ Ոնց որ Հալելույա, եթե ունեք ցանոթներ Սևաստոպել քաղաքում, կարող եք հրավիրել հունվարի 29-ին ժամը 2-ին ծառայության։ Հալելույա, փառք Հիսուսին։ Միշտ կնստեք մոտ անամեսթ հարց եմ ուզում տամ սիրելիներս։ Մարդ կա, որ ինձ ճանաչում է։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ հա Հալելույա։ Գիտես, նայեմ է ճանաչողների թիվը ավելի մեծ, հա, բայց ոգի քեզ ուրախացնող բան ունեմ։ Կարևոր չի դու ինձ ճանաչում ես թե չէ, որովհետև քո փրկությունը ինձ անի չի գահած, իրենից։ Քո փրկությունը Հիսուսից ա գահած։ Եթե Հիսուսին ճանաչում ես, ուրեմն լավ ա։ Ամենա կարևորն է, գիտես որնա, որ Հիսուսը քեզ ճանաչի։ Ամեն։ Հալելույա։ Դե շուրարի կողքինի տասա Հիսուսը քեզ քո անունով գիտի։ Հ Alleluia։ Փառք Ի Հիսուսին։ Դուք կարող եք նստեք։ Alleluia, փառք Ի Հիսուսին։ Սիրելներս, ես մենակ չեմ այստեղ, ես կնոջս ու նորացնի ծեմ փառք Ի Հիսուսին ծիրոջ նվերի համար, իրancs համար։ Գիտեք, ընդ տարապես ասեմ, մի հետաքրքիր բան տեղ ունեցավ իմ կյանքում, երբ որ տեղից ծնվեց, Աստված իմ word-un օգտագործում էր հետաքրքիր ճեվով ինձ խոսք տալու համար։ Ամեն։ Ոգեծենք անքան հետաքրքիր է երբոր երեխա ծնվեց։ Նոր, նոր ինչ որ մի նոր կյանք է, այդ նման ապաշխարություն։ Որ դու Քրիստոսին ընդունում ես քո ներս, որբես քեզ, որբես Տերու բրգիջ ու դու իրան չես ճանաչում, ինքը քո համար նորություն է։ Ոգի դες գնալով ժամանակար ժամանակ ես ինչքան անցնում արդեն 4 ամիս է ես օր որ օրի ավելի շատ եմ իմ երախոս սիրում իրա խնդալը իրա ցիծաղը իրա գուն ու բուն ո՞նց այդա քրկիր բարեր ունի ու ես իրան նայելով ավելի շատ եմ սիրում իրան գիտե՞ք ինչի ծա պայմանավորված որովհետեւ ամենուր իրա հետ շփվում եմ գիտես եթե դու քրիստոսին տեր ու փրկիչըս ընդունես ու հետը չես շփվում խորդ կդամ կշփվես ու կտեսնաս ինչքան հացրա ինքը Ամեն։ Հալելույա, mertere k'agtsra, siryelis։ Mertere k'agtsra, u vorbizy ko mech ko havadk bartsrana, kes petka shpves։ Երբ որ հարցնում են էս մարտուն, հavadում ես, ասում եմ թե հա հavadում եմ, գիտես ինչի, որտեվ հետը ահագին երկար ճանապար ունեմ անցած։ Որովհետև հետը հետ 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 շփվում եմ անընդհատ։ Երբ որ մենք Քրիստոսի հետ չենք շփվում, սիրելիս, Մենք նման ենք նորացին նորացին երեքայ։ Անտամենըm ինչ որ նոր բան է մեր կյանքում ծնվի ու դենց ոչ մի փոփոխություն չկա։ Հ Alleluia։ Փառք Հիսուսին։ Այգեք միասին բացենք Մարկոսին երրորդ գլուխ, սիրելի ասու ժողովուրդ։ Կարդանք 16-րդ խոսքից։ Եվ ժողովրդի մեջիցը մեկը պատասխանեց եւ ասեց. Վարդապետ, ինձ word-ին քեզ մոտ բերի, որ համը ոգի ուներ եւ որտեղ որ նրան հասնում է, գետնով է տալիս նրան, եւ նա թրփրում է եւ ատամները կրճրտում եւ ցամակում է, եւ քո աշակերտներ ասացին, որ աս, ասեցի, որ հանեն նրան, բայց չկարողացան, նա էլ պատասխանեց եւ ասեց նրան. Ո՞վ անավատ Task, մինչեւ երբ պիտի ձեզ հետ լինեմ։ Մինչև երբ պիտի ձեզ համբերեմ նրան ինձ մոտ բերեք եւ երբոր բերին նրա մոտ եւ նրան որ տեսավ շուտով ոգին դապարես նրան եւ նա գետնին ընկած դավալվում էր փրփրելով նրա հոը հարցրեց քանի ժամանակ է որ այդ եղավ դրան նա ասեց երեքայությունից եւ շատ անգամ էլ կրակի մեջ է գցե եւ ջրերի մեջ, որ դրան կործնե սակայն եթե մի բան կարող ես օգնիր մեզ գթալով մեզ վրա հիսուս ել նրան ասեց այն եթե կարող ես հավատալ ամեն բան կարելի է հավատացողին եւ շուտով տղայի հայրը աղաղակեց եւ արտասունկով ասեց հավատում եմ Տեր ին անհավատությանը օգնի։ Հ Alleluia։ Փառք Հիսուսին։ Ծանոթ տեղա չէ, իրո՞ք ասու ժողովուրդ։ Գիտես, ես մի տեղնա, որ ես որ համեմատական եմ տանում իմ կյանքի մեջ, երկուսի կարգավիճակում եմ եղել եմ։ Համ հոր, համ որդու։ Մի վկայություն եմ ուզում պատմեմ։ Երկար տարիներ առաջ փողնաշարի վնասված կստացա առմիծներով չէ կարող քայլել։ Եղբայրներ կան, որ այդ ժամանակ մենք ինքն է ծառայում ենք, դերագեն։ Գիտե՞ք, ես աթորը աթորից հենվելով, աթորը սեղմում էի, ոտներս քաշում առաջ, աթորը սեղմում էի, ոտներս քաշում առաջ։ Ադենց հիվանդանոց չկար։ Ադենց հիվանդանոց չկար, որ ես ինձ տարած չերնեին, որ ביզի բժշկ բժշկվեի, բայց որ հիվանդանոց մտնում էի, մյա կամ նայում էին փակում ասում են բիզնաժյոռնա։ Անհնարա։ Ու մի օր տանը բարգաձա եղբայրներիցս Մանվել եղբայն ու մեր եղբայրը Էգան մի 5-6 տարի առաջ էր, իրո՞ք, Էգան մերտուն խորնավոց, ո՞նց կարա sense բաներնի։ Ու իրանք էլ հետաքրքրված են, շահագրգռված են, որ չգիտեն ինչով ինձ կարան օգնեն, ու հետաքրքիր բան եղավ, խոսում ենք, հալավ այս հիվանդոնոցում լավ բան կա, բժիշկա, ասում են, այստեղ լավ մասնագետ կա, ու մի օր Մի հետաքրքիր բան ասեմ, հա, հիշում եք, մի միտ այսյուղու մի կենտանի շոֆեր չկա։ Ու մեր մամเวล եղբայրը հայտնություն ստացավ։ Կա։ Հ Alleluia։ Ասավ՝ «Մიროբ, եթե դուք էս ինչ ենք անում»։ Բժիշկին թողած, երկնքի երկրի բժիշկին թողած, մեր ֆրգիջին թողած, հիվանդանոցներ ենք, բժիշկներ ենք, ման գալիս։ Ո՞նք դες ինչ արեցինք, իրենց։ Հիմա կասես ինչ, ապաշխարության աղոտք։ Ապաշխարության աղոտք արեցինք, իրենց։ Մանվել եղբայրը ինձ յյողովեց, աղոտեց ու իրան գնացին։ Ու ես հայտնվեցի մի կարկավիճակում։ Էդեն մարտ ներ որ ամեն բան փորձել էր չէր կարող ազատվել, այդ հիվանդութունից, այդ ցավից ես չէի կարող ազատվել։ Ու հետո հայտնվեցի հոր կարկավիճակում։ Մնացել եմ մենակ։ Տունը մար չկա։ Մնացել եմ ես ուտերս ու ես աղոթ կեմ անում Տեր ես հավատում եմ որ դու ես Տերը դու ես փրկիչը ու ես քո որդին եմ խնդրում եմ ներիմ ան հավատությունը իմ դեր հավատությունը որովհետեւ եթե բժշկես մենակ դու ես բժշկելու. ինձ բժշկելու հ Alleluia առավոտին զանգ ա գալիս Ու আসলে մディア միա, միա գորներ որ աղոտից հետո առանց ցավելի քնել եմ ինչեւ առավոտ։ Ու առավոտ ինձ զանգ ਆ գալիս, ես գլուխս բարձացնում եմ, տեսնում եմ որ հորեղորս կինը հերախոսը թողել է սեղանի վրա զարiatքի ինձանից ահագին հերու, ասում է ես չգիտեմ որ ես չեմ կարող քայլեմ էլ ես հերախոսը ու լա տարել դրել։ Դեմավել եղբայնել պիտի զանգի ու զանգի։ Էնքան էր զանգը, վերջ չգիտեմ ո՞նց իրենից։ Մեխանիկոր են, թե ինչ դուս է է, եմ եկի, հերախոսը վերցրել եմ, ու մամվել ասում է։ Կարջան, ո՞նց ես։ Ո՞նց եք դերնի լավ, լացքան հայ։ Լավ չեմ։ Փոփոխություն չկա։ Չէ։ Ու շուրը գա այնտեղին, որտեղ որ բարգաձեի։ որ որ Գիտես ինչ տեսա, որ ես այնտեղ չեմ։ Հալելույա։ Վազե բարգելեմ, ու ասում եմ մավել, ոդներից մադերը շարժում եմ։ Հ Alleluia, սիրելիներ, փառք Հիսուսին։ Մեր Տերը զորավոր է։ Գիտես, երբ որ մեր կյանքում ինչ-որ իրավիճակներ են եղնում ու այդ իրավիճակների պատասխանը չենք տանում, շատ հաջող դա կախված է մեզանից։ Մենք ի՞նչն ենք, ինչին ենք հավատում։ Մենք ինչի նկատմամբ հավատք ունենք։ Մենք Քրիստոսին մենք հավատում, մենք թե բժշկությանն ենք հավատում։ Գիտես, եթե դու հավատում ես բժշկությանը, ու՞չ ես հավատում Քրիստոսին։ Եթե ոնց որ ասես գիտես բժշկություն կա, բայց բժիշկ չկա։ Հ Alleluia։ Ու մի հետաքրքիր ու մի հետաքրքիր բան տեղی ունեցավ, դրանից հետո ես սկսեցի իմ կյանքը քննել։ Ու անընդհատ, հենց որ ինչ-որ իրավիճակներ է դերվում, որ ես աղոտքի պատահсан չէի ստանում, կամ հանկարծ ինչ-որ մի խնդիրներ է լերվում, ես այդ խնդիրների մեջ հարատեվում եի։ Մի անգամիս խնդիրը փորձում պործ, է գտնե իմ մեջ, ու հավատացեք, сах խնդիրը իմ մեջ է, իմ հավատքի մեջ է։ Սա խնդիրները իմ հավատքի մեջ է։ Հ Alleluia։ Մատթեոս Մատթեոս 9-րդ գլուխ 27-րդ խոսքից կարդանք, սիրելիս։ Եվ Հիսուսը ինտերանցնելից երկու կույր նրա յետևիցը գնում էին աղաղակում եւ ասում ողորմին մեզ ворթի դավտի եւ երբ որ տուն մտավ կույրը կույրերը նրա մոտ եկան եւ Հիսուսը նրանց ասեց Հավատու՞մ եք թե կարող եմ այտանել նրան ասեցին այո Տեր այն ժամանակ նրանց աչքերը աչկերին դիպավ եւ ասեց ձեր հավատքի պես թող լինի ձեզ եւ նրանց աչքերը բացվեցան եւ Հիսուսը նրանց սասեց եւ ասեց զգուշ կացեք ոչ ոքի չհասեք իսկ նրանք դուրս գնացին հերճակեցին նրա անունը բոլոր երկրումը բահո հալելույա հետա քրտի տեղա իրենիս երկու կույր գալիս կու կու են Հիսուսին ասում են ուզում ենք բժշկվենք Հիսուսը հարց ա տալի հավատում ես որ կարամ եդի անեմ Աստմահյու կարាស់ հավատում եմ ու Հիսուս ասում է ձեր հավատքով թող ձեզ լինի ու գիտես ինչ ա տեղ ուննում աչքերին անց բացվում ա բայց անմիջապես հետո Հիսուս ասում ա սաստեց ու ասեց զգուշ կացեք հանկարծ ոչ մեկին ոչ մի բան չասեք իսկ նրանք դուսեգան ու ասացին ամբողջին տարածեցին որ իրանց կյանքում հրաշք ա տեղ ունեց հիմա կասեն ինչ պատបាន են արել որ ոչ մի պատបាន ընդամենը տիրոչ խոսք չեն լսել անտամենը ጢրոջ խոսքը չեն լսé։ Շատ ժամանակ երբ որ հրաշքա տեղի ունենում, իրլիս, երբ որ տերը քեզ խոսք է տալիս, այդ խոսքը քո համարա, մեր մեջ մենք ասենք ենք անենք ուրախանում ու դու ցանկարի սկսում ենք աճ ու զաղ պատմելը, բայց գիտես կան բաներ, որ տերը քեզ ասում է զուգշկած ոչ մեկի չասես։ Երբ որ ժամանակը գկա, ես կասեմ, որ կասես։ Ես կասեմ, որ կասես։ Ու մենք ու տերը հետաքրքիր ասում է, ձեր հավատքով թող ձեզ եղնի։ Ոեսով ախոսքի վերնագիրը վերնագրել եմ քո հավատքով։ Քո հավատքով տերը քեզա տալիս։ Ինչի՞ դու հավատում ես, սիրելիս։ Այսինքն ո՞ն որ դու հավատում ես, համապատասխանը ստանում։ Միօր որ արդեն հովը ու հարգել էր մեզ ծառայության ու մի ընտանիք ար մենք այդ ընտանիքի ամա շատ են աղօթում, պայքարում ենք այդ ընտանիքի համար ու աղօթք եմ անում Տեժ ջան հրաշք արա Տեժ ջան բժիշկ բժշկի Տեժ ջան հրաշք արա չեմ բժշկվում։ Ու երբ որ աղօթք եմ անում, ես հասկացա Տեր ինձ մի հետաքրքիր հանդիմանեց աղօթքի մեջ։ Հիմա խնդրում եմ ուշադրի լսես։ Տեր խնդրում եմ բժշկի էս մարդկանց հրաշք արա իր աշխանքում, որ տենան հավատք իրանց բարձրանա ու գան եկեղեցի ապաշխար վադբան եմ աղոթե սիրելիս իրականում վադբան է ես, իրելիս, բանա, տերը պատասխանեց է Թովմաս Թովմաս ասում եմ Թովմաս չէ կարեն չէ Թովմաս Թովմաս գիտես ու մի անգամիս մի հետաքրքիր պորտալ ասենս բացվում ու ես տեսնում եմ Թովմասների եկեղեցի բոլորը բժշկությանն են սпасում հրաշներին են սпасում բայց Քրիստոսին սпасող չկա ու մարդիկ շատ շատ դեր է գիտես երբ որ բժշկությունը իրանց հրաշքը ստանում են Ենոն ցարաշկա վերցնում են, դենց է կորում են եգեգեցից։ Վերցրին գնացին ու գնացին։ Շատ շատերին գիտեմ, սիրելիս, որ Տերը մի անգամից հենց առաջին իսկ աղօթքից цаրության ժամանակ հրաշք էր, մարդը ազատագրվելա 15 տարվա ծավերից, տառաբանկից՝ դուսա գնացել, գնացելա ու էլ չէ, եկել էր իր հրաշքը վերցնելու, վերցրեց ու գնաց։ Բայց դից զի այդև հավատքների հանդեպ Հիսուսը Հիսուսը հստակ պատասխան ա տալիս։ Կա հավատք, երբ որ Հիսուսը ասում «Քո հավատքը քեզ ապրեցրեց»։ Քո հավատքը քեզ ապրեցրեց։ Իսկ եթե տեսնենք այս երկու ծույլերի կյանքում ինքը չի ասում ձեր հավատքը ձեզ իբրեցեց, ասում ա ձեր հավատքով <th>ձեզ եղնի։ Բայց ևս մի ծույլ կար, այս երկու ծույլերի համեմատեմ, հա զուգահեռներ տանում։ Եվս մի ծույլ կար, որի անունն է Բարթուղեմիոս։ Մարկոս 10-րդ գլուխ, սիրելիս։ Մարկոս 10-րդ գլուխ։ 46 խոսքից։ Եվ գալիս էր Երիկով, եւ երբ որ նա, նա եւ նրա աշակերտները եւ շատ ժողովուրդ Երիկովից դուրս էին գալիս, Դիմի էի Որդի Բարտիմեոսը՝ քույր ճանապարին վրա նստած մուրացկան ուներ անում։ Եվ լսելով թե Հիսուս Նազովրեցին է, սկսեց աղաղակել եւ ասել. Հիսուս, Որդի Դավթի, ողորմիր ինձ։ Եվ շատ մարդիկ ասում էին նրան, որ լուր մնա, բայց նա ել ավելի էր աղաղակում. Որդի Դավթի, ողորմիր ինձ։ Եվ Հիսուսը կանգնեց եւ ասեց, որ նրան կանչեց։ Եվ քույրին կանչեցին եւ ասեցին նրան. Քաչ յԵղիր վեր կաց քեզ կանչում է նա իր հանդերձները դեն գցեց վեր կացավ եւ Հիսուսի մոտ եկավ եւ Հիսուսը պատասխանեց եւ նրան ասեց ինչes կամենում որ անեմ քեզ քույրն էլ նրան ասեց ռաբի որտ տեսնեմ Հիսուսն էլ ասեց գնա քո հավատքը քեզ ապրեցեց եւ նրան շուտով տեսա եւ ճանապ, ճանապար Հիսուսի հետեւից գնում էր հալելույա Գիտես, իրենց տարբերությունը ո՞րն էր Բարտուղեմյոսի եւ այս այն երկու քույրերի։ Երբ որ հինգ աղաղակում էր Հիսուս Դավթի որդի ողորմմիր մեզ, գիտես, երբ որ ասին քես կանչում ա, հինգ իր կարկավիճակից, կարկավիճակը փոխեց, այսինքն հինգը այն հանդերսն էր, մուրացկանի հանդերսը, որ իրա վրա հակած կար ինքը հետ քծեց։ Գիտես ինչի համար։ Որովհետեւ ինքը հավատում էր, որ ինքը ጢրոժ մոդա գնալու, տերը իրան բժշկելով ինքը ጢրոժ հետևից ա գնալու։ Եթե այդ քո կանքում հրաշք տեղի ունենա ու դու մնաց նույն կարկավիճակի մեջ, իրլի մի ցավալի բան ասեմ, այդ հրաշքը քեզ չի փրկելու։ Եթե հրաշքը տեղի ունեցավ ու դու մնացիր նույն կարկավիճակի մեջ, այդ մուրացկանի հանդերձը մնաց քո վրա, չենք փրկվելու։ Բայց Բարդուղեմուսը դեն կծեց իր հանդերձը ու գնաց։ Հիսուսն էլ տենալով դա, ասավ՝ «Քո հավատքը քեզ ապրեցրեց»։ Ոষ্ঠ դու ժամանակավոր բժշկվեցիր, այլ դու հավիտյան ապրելու ես։ Քո հավատը քեզ ապրեցեց ու ինքը Հիսուսի հետևից գնաց։ Ինչ կան մարդիկ ենք տեսել, որ հրաժներա տեղի ունենում իրաց կյանքում, բայց հավատքը իրաց չի ապրեցնում։ Ղուկաս 17-րդ գլուխ 11-րդ խոսքից կարդանք, սիրելիս։ Եղավ, եվ եղավ, երբ որ նա Երուսաղեմ ու էր գնում, ինքը Սամարիայ եւ Գալիլեայի միջով էր անցնում։ Եվ նա մի ցյուղ մտնելիս 10 բොරոդ մարդ պատահեցին նրան եւ հերվիցը կանգնեցին եւ իրենց ցայնը բացացրեցին եւ ասեցին. Հիսուս, wartapet, մեզ ողորմի։ Եվ երբ որ տեսավ, ասեց նրան. Գնացեք ձեր անձերը քանանարից հույս տվեք։ Եվ եղա որ նրանք գնալիս սրբվեցին։ Եվ նրանցից մեկը, երբ որ տեսավ, թե բժշկվեցավ, ե դարձավ Զայնով յետ դարձավ բարձր Զայնով փառավորում էր աստուն եւ իր երեսի վրա անկավ նրա ոտների առաջին եւ գոհանում էր նրանից եւ ինքը սամարայից էր Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց չե որ տասնել սրբվեցին ապա այնին ուր են եւ յետա դառնողներ չգտնվեցան որ աստուն փարգտան բայց այս բացի այս այլ ազգին եւ ասեց նրան վեր կաց գնա քո հավատքը ապրեցրեց քեզ Հ Alleluia։ Սիրելիս, հրաշքը 10-ի կյանքում է տեղی ունեցավ, չէ՞։ Ամեն, հրաշքը 10-ի կյանքում է տեղی ունեցավ։ 10-ն էլ բժշկվեցին, 10-ն էլ սրբվեցին, բայց մենակ մեկը փրկվեց։ Սիրելիս, հրաշքը, որ մարդու կյանքում տեղի ունենում, մի աննշանակ մարդու հավատը բարձրացնում է, ամեն։ Բայց դիցես որ հրաշքը մարդու հավատքը բարձացնելու համար չի։ Հրաշքը մարդուն հաջորդ փուլ տեղափոխելու համար է, իրենից։ Եթե մենք հրաշքս դերցրեցինք, մեր բժշկությունը վերցրեցինք, մնացինք տեղում, այն իննի օրն ենք ընկնելու, չենք փրկվելու։ Բայց եթե գնացինք Քրիստոսի դեպից, գնացինք այնտեղ, որտեղ որ Քրիստոսն ամեզ օգուտում, մենք փրկվելու ենք։ Հիսուս ասելո, «Քո հավատքը քեզ ապրեցրեց»։ «Քո հավատքը քեզ ապրեցրեց»։ Ինչ ինչ ենք մենք այսօր հավատում։ Այսօր ամեն ինչին մենք կարող ենք հավատանք բացի Հիսուս Քրիստոսից։ Ամեն բժշկությանը, ամեն ամեն ինչին, ցիրելիս, ամեն ասենց ոչ քրիստոնեական առողություններին, տոներին, կտոնեն, կհավատան, կնշենք, բայց Քրիստոսին արժանի ձևով չենք մատուցում։ Արժանի ձևով չենք հարգում։ ինչեւ Քրիստոսին գալəs, ինչեւ ես Քրիստոսին տերու բարգիջ ընտունեցի ես ու սկսեցի աստվածաշունչը կարդալ, հա, լսել, հավատքս բարձացավ, սկսեցի ու աստվածաշնչյան դբրով սովորել, գիտե՞ք, ինչ հետա քրկիր բան նկատեցի, որ ես մեր ազգը ինչքան հերոյա քրիստոնեությունից։ Ես որ փոքր եմ եղը, ես հիշում եմ Ինչ լողացնելուց ջրի մեջ մգրադ են գցե, որինչ լողացնեն, վախնա կտրում։ Հังար չարը չմոտենա, չարը մգրադից վախենում է։ Պարտուր ասուն լողացրու։ Մգրադի մեջ կկցեն, sensing մգրադը ջրի մեջ, բարձի տակ դանակ դնենք։ Երեքում փոքր ժամանակվանից կիլլեր են դաստիրակում։ Ամեն ինչ, ամեն ինչ կարող կանենք։ Գիտես մեր ազգի ինքան է հերված հերևալ հերված է ճշմարտությունից երեւի այնքան է հերված է ճշմարտությունից ամեն բան կտոնի կրագով voskin են կրագով չէ զูลուն որ մակուր դուրս գա եւ երբ այդ տեղը վերցրել են որ մտածել են որ կային մենք է կրագի վարայով թռնենք մենք է կրագի վարայով անցնենք մենք է երևի կմակրվենք ինչի ենք մենք մեր ազգի վրա անձկ բերում ինչի ենք մենք մեր երեխայի վրա անձկ բերում Եգրորդ օրինակ 18-ի 10-ում ասում ասումա ասում ոչ մեկ իր աղջիկան ու իր ատվային կրակի վրա չթերցնի, չանցасնի հังարցը, որտեղ դա ጢրոջ համար կարշելիա։ Երեմիա 7-ի 10-ում հետաքրքիր բան ասում։ աղի բլիթների համար։ ցանո դեռá սիրելիս Երեմիա 7:10-ում ասում ասում հայրերը փայտ են հավաքում, ործիները կրակ են, վայրում, այրերը խմորեն հունցում, որ բլից սարքեին ու տան երկրի թագուն։ Ու գիտեք շարունակությունը ո՞նչ ա գրած։ Որբիզի ինձ բարգացնեն։ Որբիզի ինձ բարգացնեն։ Ինչ ենք մենք ասում բարգացնում։ Ինչի ենք մենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին բարգացնում։ Սիրելես ինչին ենք մենք հավանում։ որ biz-ը ինձ բարգացնեն։ Հալելույա։ Միոջ մի հետաքրքրի դեպք եղավ, սիրելիս։ Իմիջայլոց ասեմ, երբ որ դու կարտում ես Աստվածաշունչը, կարտա ոչ թե հարևանից համար, որ հենց հարևանիսը թե ինչ ա ասում, այլ քո համար կարտա։ Երբ որ կարտում ես ուndե գրածա որ Աստված ասեց Իսրայելին, Իսրայել ազգին, հա խոսքի համար կարտա։ Երբ որ ես կարտում եմ, հասկանում եմ, որ Տերը իմ հետ է, իմ ազգի հետ։ Գիտես, իմ իջալից ասեմ, երբ որ Տերը մշակներա բարձրացնում ազգի մեջ, գիտես, իրա համար չի բարձրացնում, ոչ էլ իմ համարա բարձրացնում, ազգի համարա բարձրացնում, որ այդ մշակները խոսեն ազգի մեջ, քրիստոնեություն, որ ազգը դեպի փրկության գա, որ ազգը փրկվի։ Թե չէ տիրոջը պետք չի իրան միշակներ բարձրացնի, ազգինն է պետք, սիրելիս ազգի մեջ է բարձրացնում որ ազգը ապաշխարության կա որ ազգը փրկվի հալելույա Ղուգաս ավետարան 7-րդ գլուխ 36-րդ խոսքից այստեղ դեքում մասին ագրած Սիմոն Հայաստանցու Փարիսեցինս մեծ աղաչում էր նրան, որ հաց ուտի իր հետ։ Եվ նա մտավ Փարիսեցիների տուն, սեղան նստեց։ Եվ ահա, այն քաղաքում, Միկին, Միկին կար, որ մեղավոր էր, երբ որ իմացավ, թե նա Փարիսեց ուտան է սեղան նստած, մի շիշ անուշահոտյուղ բերավ, եւ նրա ցոտների մոտ նրա յետևիցը կանգնեց լացեր լինում եւ Սկսեց արտասունկովը նրա ոտները թրջել եւ իր գլխի մազերովը սրբել եւ նրա ոտները համբյուրել եւ յուղով օծում էր եւ փարիսեցինել որ նրան կանչել էր երբ որ տեսավ իր մդքում ասում էր սա եթե մի մարգարե ապակե գիտենա թե ով է այդ օվկա ինչպիսի կին է այդ որ իր Ու իրեն մտენում է, որովհետև մեղավոր էր։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրան. Զղան, սիմոն, մի բան ունեմ քեզ հարցնելու։ Էստեղ եկեք կանգ առնենք։ Էգեկ մի զուգայեր տանենք, հա։ Մի մարդ Սիմոնը Փարիսեցին, Սիմոնը, եդի մեր հայ ազգնա, որ օֆիցալ մագարտակով Քրիստոսին ընդունելա որբես տերու փրգիչ։ Մենք առաջի քրիստոնյա ազգն ենք հրաւիրել ենք տուն եթե մենք շատերս ասում ենք որ մենք առաջի քրիստոնյաներն ենք իրելիս սիմոնը կարար ասել ես ել քրիստոսի հետ հացերած տղա եմ հրաւիրել էր իր ատուն ու այնտեղ մի քին էլ կար որ եկավ ու ոչ որ արժանա քրիստոսին սկսեց պատվելը իրելիս heiraք չի մենք քրիստոսին Առժանի չենք падվում, падվողներին էլ անուն են տնում։ Պադվողներին էլ պիտագ են կծնում, թե դե սրանք աղանդավորներ են, սրանք են Քրիստոսի աղանդից են, այո, men Քրիստոսի հետևից են գնում։ Աղանդ են կծնում։ Ո՞նց։ Սիմոնի կարգավիճակում է մեր ազգը։ Ընթամենը հրաւիրելա տուն, ոչ թե իրականք։ Անտոմինը հրավիրել է իր այդ հաց ու գելու, որտեղ եղնի գլուխ գովոր ես Հիսուսի հետ հացերած տղա եմ։ Մենք առաջի քրիստոնյաներն ենք։ Բաց հետա քրկինը գիտես որնա։ Հիսուսը հարց ա տալիս Սիմոն ջան։ Ու մի առագա падմում։ Սիմոնը լասմա կարծում եմ ոնց որ շատ ներվեց։ Ասմա դենց է։ Դուին ոդները պետքա լվաս չլվաց էր, բայց ինք իր արդացոն կով լվաց ինվոդները պետքա սրբեր, բա չսրբեցիր, բայց նա իրա մազերով սրբեց։ Դու իմ գլուխը չոցեցիր, բայց նա, բայց նա։ Անուշահոտ յուղով ինվոդները օծեց։ Եվ 48-րդ խոսքով կարդadım։ Եվ նրան ասեց. «Քո մեղքերը <th>ողնված են, <th>ողնված լինեն քեզ»։ Եվ նրանք Նրանց այդ սերան նստողները սկսեցին իրենց մտքում ասել՝ «Սա ով է, որ մեղքերել է քողնում»։ Եվ նա ասեց այնքանը՝ «Քո հավատքը ապրեցրες քեզ, կենա խաղաղությամբ»։ Թեսա, իրենիս։ Մենք կամ այդ քնոջ նման падվում ենք Քրիստոսին, կամ է մնում ենք Սիմոնի կարգավիճակում։ Ես հիշում եմ իմ ծառայության ժամանակ ես ելել եմ որ միածե Սիմոն կար։ Քրիստոսի հետ հանդիպում ունեցավ ինքը Պետրոսը դառավ։ Մեր ազգը հələ հանդիպում չի ունեցել Քրիստոսի հետ։ Այսենց Սիմոն Կարգավիճակում մենք մնացել ենք, սիրելիս։ Ես երբոր, իներբոր մեր կյանքում այդ ամեն ինչը տեղի ունացել, տեղի ա ունեցել, հա, ասենք այդ մգ рад գցել, չգիտեմ, ինչ որ կրակի վրայով թռնել։ Երբոր եկավ հասավ ինձ տերը ինձ ինձ հետա քրկիր падվի արժանացրեց ու այսօր տերը քեզ էլ այդ նույն падվին արժանացնում որ դու քո ընտանիքում քո ցեղում քո ազգիoverlineգանության մեջ կանգնեսնես այդ անձկը այդ անձկը եղավ հասավին իրենից այդ անձկը եղավ հասավին ու ին վրա կանգավ ինձանից է դու չի գնալու Մենք փոխանակ մեր երախիկին, մեր սերունդին ծանոթացնենք Քրիստոսի հետ, ծանոթանում ենք քրագի վրայով թրցնելու հետ։ Հա դե ուրախտոնա էլի թրցնենք, ճիշտ է, թրցնենք քիչ-քիչ, քիչ-քիչ նախապատրաստում ենք մեր մադախ սերունդին դժողքի ջերմաստիճանին ցենց։ Քրագի վրայով թռնեն ջերմությանը սովորեն, այնտեղ ահա որ շալ կար, ժողովուրդը այնտեղ ահա որ քրակ կա։ Հայ ինչ մենք պետքա փոխանակ մեր ժողովրդին, մեր ցերունդին, մեր մադախ ցերունդին ասենք, գիտես ինչ կա։ Քրիստոսնա ճշմարտությունը։ Քրիստոսնա կյանքը ուրիշտեղ կյանք չկա, ուրիշ բաներ ման միանի, ուրիշ հետաքրքրություններ կո համար միստեղի ոնց դարձնեմ քրիստոնությունը հետաքրքիր տոն։ Քրիստոսից հետաքրքիր կյանք չկա։ Հ Alleluia։ Թවոց 14-ում հետաքրքիր բան ասում։ Երբ որ կարդում ես հայազգի մասին ասում, «Խնդրեմ ցույց տակ»։ Թවոց 14:11-րդ գլուխ։ Եվ Եհովան ասաց Մովսեցին. «Այս ժողովուրդը մինչև երբ պիտի ինձ առ համարի ու մինչև երբ պիտի չհավատա ինձ։ Իրենց մեջ արած բոլոր հրաշքներով ասել» Ինչա, մենակ հրեա ազգի համար էր ասում։ Այսօր նույն բանը Աստված Իմուքու համար է ասում։ Էսքան հրաշքանելով, էսքան པայելով, որ մի փոքր ժողովուրդ են կամեն կողմից շրջապատված այլակրոնների հետ, ամեն հարձագունների մեջ որ Աստված էսքան པայում, ասումა՝ ինչեւ երբ պետք էս ազգն ծիչը հավա դա։ Ինչեւ երբ պետք է անցի առ համարի։ Հապա ինչ ենք անում որ։ Ինչ ենք անում որ էս թվարգած ինչը որ թվարգել է անում ենք։ Ու երբ որ հարցնում ես, լավ, Քրիստոսին ապաշտելու փոխարեն, ինչի ենք SSS բաները հանում։ Դե դա անում ենք հիշատակի համար։ Սիրելիս, միゃก բանը, որ Աստված ասելա, որ իրա հիշատակի համար անենք, դա հաղորդությունննա միակ բանը որ աստված ասելա է սարեկ իմ հիշադակի համար հաղորդություն ընդունեք այն էl որ բիջի ժամանակար ժամանակ մարդիկ չմորանան էլի ով է քրիստոսը ինչ ա արել իրանք համար որ անընդհատ հիշենք որ քրիստոսը իմ ու քո համար իրա մարմինն ա տվել իրա արյունն ա թափել ես էս ծրելս երեք այծն վեցն վեցուց հետո մի հողը որ ասում էր էսա տերը կսկսի երեք այծի միջոցով քո հետ խոսալ Ես ասում եի, հա դե ինչ պետք է խոսա։ Երբ որ ինքը པարգացա, ես իրա այդ խաղում եմ։ Սիրում եմ իրան, ասես քիչ ամոնում գժվեմ իրա համար, ասես։ Գիտես այն ինչ հետ ակրկիրա։ Դե հիմա դու պատկերացրու, այ դենց քո երեքուն բայի հաստրու 33 տարեգան ու դուր թող խաչվեն։ Ինչքան աստված ինձ ու քեզ սիրում։ Օրինա ծոցից հանեց իրա միածին ворտուն, որ իմ ու քո համար խաչվի։ Ու մենք այդքանից հետո չենք ուզում Հիսուսի հետ եթեից գնանք։ Այդքանից հետո մեր համառձակությունը չի երիկում ասելու, որ գիտես, ես հավատացյալ եմ։ Վախենում ենք Մարկոս մոտ խոսանք, ի նկատի ունեմ ես ինքս, ասել եմ այդ ճանապարհը վախում եմ սկզբից ասել, հա բացի ո՞նց կընտունեն, որ ասեմ հավատացյալ եմ, ասեմ մեր յուղի ամենաառաջի ֆերկվածը ես եմ եղե, իրելիս։ Մեզ հավատացնալը, որ կանգն է ասելա, որ ես հավատացնալ եմ, եթե ես եմ եղը։ Մեզ հավատացնալը, որ որին ոչ մի բան հետաքրքրի չի եղը, թե ինչ կասեն իրա մասին։ Ինչա, ձեզ թվումա չեն ասի, ẹnքան են ասի, բայց յերանելի եմ, եմ ես։ Յերանելի ենք մենք, մենք որ ծիրոջ անունի համար հալածվում ենք։ Մեկ-մեկ Ford-ը բան այնում սկսում են հալածելը, գալի գանքնում գլուխ գովալու տեղ, այլ հայլու մոտ ասեմ, բայց ի՞նչ երանելի մարդ ես դու։ Գնա կանքնի հայլու դեմ ասա, ի՞նչ երանելի ես դու, որ ጢրոջ համար հալածվում ես։ Ո՞վ ինչ ուզում ասի։ Ո՞վ ինչ ուզում ասի։ Ոչ մի բանի մի մտածի, ոչ մի բանի հետևից մի գնա։ Մի միակ բանը որ կա, որի հետևից մեկ միակը մեګه կա, որ կա, որի հետևից պետքա գնանք, դա է Քրիստոսն ասինելիս ինչ կա բունի ինչ կասեն մենակ Քրիստոսն արժանի օլիայ դևից գնանք հ Alleluia yes մի հեղակրկի խոսակցում ունեցա մի եղբոր հետ, որը որ ինձանից տարիքով բավականին մեծ էր գիտես շատ հանդիմանական շատ կոնկրետ ինքը sensing-ը իմ հետ եկել էր բան ոչ թե բանավիճել ու եկել էր ինձ դաս իրագելու ավելի ճիշտ։ Երևի տարիքից ելնելով ու գիտես հարց տվեց քանի տարեկան ես? Ասի 35, այն ժամանակ 35 էի։ Ասավ 35 տարվա քրիստոնյա եմ։ Ու սկսել է Քրիստոսին թողած ավանդույթների մասին ախոսում։ Քրիստոսներին թողած ավանդույթների մասին է խոսում։ որ խոսած, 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 այսինքն լավ հավեսով խոսած, որ վերջացնեց 35 տարի ինձանից մեծ էր։ Այլ ոչ 35 տարվա քրիստոնյա, ասի, ասի Միհան <դյան> մի ասեմ։ Ես պապուս գերեզմանը այս տարի արդեն 40 տարեկան է։ Մասին զարմացած նայում, այսինքն ի՞նչ, ի՞նչ նկատում ես։ Ասում դիտես ինչ չկա պապոս গেরեզմանի մեջ։ Ես իրան շատ սիրում, հարգում եմ, ինքը հիմա երկնքում է։ Գիտես ինչ չկա պապոս গেরեզմանի մեջ։ Կյանք չկա։ Եթե իմ ու քո մեջ Քրիստոս չկա, սիրելիս մենք նման ենք গেরեզմանի, մեր մեջ եթե կյանք չկա, մենք նման ենք গেরեզմանի։ Ու շատ շատ երես Քրիստոսին մեր մեջ ունենալով, կյանքը ո՞վ է ավադմոր Հիսուսն ակյանքը։ Հալելույա, ամեն։ Հիսուսն ակյանքը, ու կյանքը մեր մեջ ունենալով կյանքը մեր մեջ ունենալով մենք вахանում ենք, ասենք որ ես հավատացալ եմ։ Ինչից էս вахում, իրլիս։ Ես քանդրեմ հարաբանության թիμμαղը։ Ինչից են ես ուդը вахում։ Որ ես ու դու մեր մեջ կյանք ունենք։ Հ Alleluia. Բագիտես Մայրամին հեշտա եղե։ Բագիտես Մայրամին հեշտա եղե։ Գնա ի Համուսն ու ասի, որ ինքը Սուրբ Հոգու ցեղիա։ Բայց մենք ախումենք մեր Համուսիներին մեր կողքի մարդկանց ասենք, որ ես Քրիստոսով լցված եմ։ Քրիստոսը ցամա Մարիամից ու բնակվում է բոլորիս մեջ։ Ամեն։ Գիտես, Հედა Գրքիդը, այստեղ եկեք կարտանք, հա՞։ Մատթեոս առաջի գլուխ 18-րդ խոսքում եւ Հիսուս Քրիստոսի ծնունդը այսպես էր։ Այսինքն նրա մայրը, Մարիամը, նշանված լինելով Հովսեփից, դեռ մինչև նրա իրար մոտ գնալը սուրբ հոգուց հղյացած գտնվեցավ եւ Նրան մարտ Հովսեփը արտար լինելով եւ նրան հայտարարակ ճուզենալով խորեց ծածուկ արծակին նրան եւ ինչ դեռ նամտացում էր այս ահա Տիրոջ հրեշտակը երազում Երևանս նրան եւ ասեց Հովսեփ Դավթի որդի մի վախենալ քեզ մտռնել քոքին Մարիամին որովհետեւ նրան նրանում ծնվածը Սուրբ Հոգուցն է եւ նա որդի կծնի եւ նրա անունը Հիսուս դնես, որովհետեւ նա իր ժողովրդին կփրկի իրենց մեղքերից։ Հ Alleluia։ Շատ քույրիկներ կան, իրլիս։ Եղբայրներն էլը վախմեն իրենց հարազատին, իրենց տան անդամին ասեն որ գիտես, կանք կա, որի անունը Քրիստոսա քանք կա, որի անունը Քրիստոս է, ես ու դու պետքա Քրիստոսի հետևից գնանք։ Մի քույրիկ էդ խոսում է, ինքն ասում ով այդ ու չեք պատկերացնում, ինքի մամուսին այնքան ահาว որա։ Եթե քո նպատակը կո համուսնում դժող ուղարգելը, չի կարաշ չի պատմես իրան Հիսուսի մասին։ Եթե ուզում ես իրան դժող ուղարգես, եթե այդքան վադնա։ Իար գկա դա կի մանո, սիրելես։ Մեօր առիդ կերնի ես ձեզ կցանոթացնեմ մամայ հետ թող ու կը լսեք թե ես ինչ կան վադնեմ ըղե մինչև Քրիստոսին ընդունելը ինչ կան վադեմ վերաբերվել հավատացյալներին ես մտածում եմ հավատացյալները խիղճ ու կրագ են բայց չգիտեմ որ ամեն մեկը մի հատ առյոց են Քրիստոսին իր ներս ունեցողը իրենիս առյոցա առյոցա ու տեսեք ասում მოს ռեսուսիցն ոնդ է یسر, կարճ կոնկրետա գրած։ Նրա mãe-ը հղիածավ Սուրբ Հոգուցը, հիմա չգիտեմ եկելա տուն ոնց է իր ամուսնուն ասել, վախեցելա թե չգիտեմ ոնց ասել, բայց ինենց ասել որ իրա մարդու մեջ կասկածանք, «Ախի ջան, ինչ հավաթ, ինչ Սուրբ Հոգի, ինչի հետ է դու հնկե»։ Հังարց հարևաններս իմ անն հայտարակ կերնեմ, տնիս մետրըմ դուսջելնես, ոչ մի եկեղեցի։ Ո այս վագըսեր ների մեջ Ինոնց ամոսիններին չեմ падում։ Բայց շառոնագությունը գիտես ինչ ա գրած։ Հենց որ ամոսինը դེنس մտածում էր հովսեփի կարկավիճակը, եղել է հովսեփի կարկավիճակում։ Երբ որ իմացել եք, որ ձերքին հավադացյալ է։ Կա դེنس մարդ։ Ահա։ Որսիջ լավա։ Հալելույա։ Գիտե՞ք հովսեփ իր ամդկուն մտածում էր բաց թողեմ։ Բաց թողեմ։ Դու սեր եմ եքից։ Դու ամոսնոթ քրիստոսի մասին ասա ու Տերը իր արդի հետ կաշխատի, կա իրենից ոնց որ Հովսեփի հետ աշխատեց։ Հովսեփին ասավ՝ մի վախի։ Մի վախի։ Էդ է ճշմարտությունը, էդ է, է կյանքը։ Մի վախի կոմո դառնելուց։ Հլ ավելին ասեմ, Տաժեքես, էս սուրբ գործի մեջ պատվավոր բաժին եմ տալի։ Գիտես ինչ պատվավոր բաժին տվեց Հովսեփին։ Անունը Հիսուս կդնես։ Այդ պատվավոր բաժինը, որտու անունը Հիսուս դնելու, տրվեց Հովսեփին։ Երբ որ դու վախենում ես, իրլիս, ինչfor մի քո ամուսնում պատմես Հիսուսի մասին, հավա՜տա Աստված, մի հատ պատվավոր բաժին ունի քո ամուսնու համար։ Ինչից ենք, ենք ես ու դու վախում, որ մեր մեջ կյանք կա։ Երբ էք։ Ասա երբեք։ Երբեք չվախենաս մարդկանց Քրիստոսի մասին վկայելուց որովհետև երբ որ Հիսուսը հարություն առավ ինքը գիտես ինչ ասավ գնացեք ամբողջ աշխարհին հላասա ամբողջ աշխարհին ամբողջ աշխարհին վկայեցեք որ ես եմ դերը որ ես շուտով գալու եմ Քրիստոսը сиընելի շուտով գալու է Հետ հաշվար կարթեն սկսելա ժամերն ու ժամանակներ իհարկե մենք չգիտենք, բայց հետ հաշվար կարթեն սկսվելա։ Քես դու՞մա թե դու ժամանակ դեր ժամանակուն ես, քո ժամանակը դեր արժե՞ումա, չէ՞ ժամանակը դ աֆրում։ Ժամանակըդ հավեսով արդեն դ աֆրում։ Իս մենք մինչև էսս մինչև հիմա մտածում ենք։ Ո՞նց արդյոք չկան են մեګه որ մեզ էս վիճակից պետքա հանի։ Հələ Մեգին ման են գալիս։ Թվոս 14-րդ գլխում 11 խոսքից առաջ վերևում գրածա Իսրայել ժողովուրդը հավակվել էին, ասում են՝ «Մեր մեջից Մեգին մեջի ընտրենք, որ մեզի հանի է վիճակի»։ Սիրելիս, աստված այդ Մեգին արդեն մեզի տվել է։ Իրա անուննա Հիսուս Քրիստոս։ Մենք իրա հետևից պետքա գնանք։ Եթե ինչ որ բանից է մեզի ազատի, մենակ Հիսուսը կարող ազատի։ Եթե մեր ազգը ուզումա ծրծնի, հա, ամեն ինչի շուրջ կանanak միゃ բանvend։ Մենք պետքա սրաշուրջ միաբանենք։ Մենք պետքա սրաշուրջ միաբանենք։ 301 թվականին մի հատ խելացի բան ենք արել ազգովի։ Հիսուսին ընդունել ենք Տերո փրկիչ, պետքա իրա շուրջը միաբանենք։ Մի հատ խելացի բանը, որ արել ենք Հիսուսին ենք ընդունել Տերո փրկիչ։ Մենք պետքա իրա հետևից գնանք։ Հես կամ ոք աստվածաշնչի մեջ։ Տեսել եք մի տեղ, որ Հիսուսին հավատացողը ամոտով ա մնաց չկա դեն այդտեղ Հալելույա Հալելույա քեստեր Ուզում եմ երկնքի բնակիչ դառնաս Ամեն։ Ո՞մի ճարբերակ կա։ Պետքա Քրիստոսը քո ներսը բնակվի։ Երկնքի բնակիչ լինելու համար Երկրի վրա բಲಿ դուլտած Քրիստոսը կո մեջ բնակվի։ Եթե Քրիստոսը կո ներսը չបាន ակվավ, դու երկնքում բնակություն վայր չես ունենա։ Հալելույա։ ეგեք ոդի կանցնեք, լաս ու ժողովուրդը։ Մարդ կա որ առաջ անգամ այսօրը}^* Խնդրում եմ, եթե դու առաջ անգամ ես առաջ արեք։ Առաջ Արեք Դեմկով կանգնեք սրերներն եմ Ալելույա։ Փառք Հիսուսին։ Բարի ախրերցես։ Տերօրնի ձես։ Ցելս գիտեք հիմա ինչ ենք անելու։ Ինչ որ բոլորըս այստեղ ներկա գտնվող բոլորըս արել են ժամանակին։ Հիմա Քրիստոս հետ բարիշելու ենք։ Մի աղոթք ենք անելու, ասել ենք Հիսուս ջան, ինչ արա, չեն կարի, ինչ, ինչ եղը, չի եղը, ոչ էլ հիմա խնդրում եմ ների մեզ։ Ես ողորմանից ես իմ կյանքը տոլիսեմ քեզ, որ դու իմ ներսը բնակվես։ Ամեն։ Կանեք ինձ հետ այդ աղոթքը։ Խնդրում եմ Փագի աչքերը դալիճեմ ես կոգնի։ Ես աղոթեմ դու իմ հետ ես կգրկնի, ամեն։ Ելքնային արքա, ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու ծնվեցիր։ Եկար այս աշխարհը։ Վերծրեցիր իմ մեղքերը քո վրա։ Խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար։ Ինձ մեղքերից ազատելու համար։ Խնդրում եմ ներիր ինձ։ Մաքրիր ինձ։ Եվ մկրտիր ինձ քո սուր փոկով։ Այսօր ванніց ես իմ կյանքը քեզ եմ տալիս։ Դու ես իմ տերը։ Եվ իմ Աստվածը։ Ամեն, Հալելույա։ Փառք Հիսուսին։